Ընտրություններն ավարտվեցին նաև ամբողջ քարոզարշավի ընթացքում մեր ուշադրության կենտրոնում գտնվող 12-րդ ընտրատարածքում։ Այստեղ առաջադրվել են թեկնածուներ հիմնական դերակատարություն ունեցող գրեթե բոլոր քաղաքական ուժերից, բացի հանրապետականից։ Պարգավաճ Հայաստանն առաջադրել է Լևա Խաչատրյանին, Դաշնակցությունը Կարլեն Գևորքյանին, Ժառանգությունը Անահիտ Բախշյանին, Օրինաց երկիրը Ռոբերտ Մասումյանին, Հայազգային կոնգրեսը պաշտպանում էր Տիգրան Տեր-Պետրոսյանին, 12-րդում էր ինքն առաջադրվել նաև լրագրող Գոհար Վեզիրյանը։ Շենգավիթ և Էրեբունի վարչական շրջաններից հատվածներ ընդգրկող այս ընտրատարածքում թեկնածուներն անցկացրին բավական ակտիվ քարոզչություն։ Միայն Ռոբերտ Մասումյանն էր, որ հրաժարվեց իր քարոզարշավի լուսաբանումից։ Այս ընտրատարածքը ակտիվ էր նաև ընտրությունների օրը, մասնավորապես ընտրախախտումների առումով։ Մայիսի 6-ին գործող պատգամավոր և պատգամավորության թեկնածու Անահիտ Բախշյանը ազանգել էր դատախազության թերկից և հայտնել, որ 12-րդ ընտրատարածքի տեղամասերից մեկի մոտակայքում ընտրական շարք է բաժանվում, ինչին դատախազությունն արձագանքեց ընտրություններից միայն 3 օր անց։ Ի վերջո 12-րդ ընտրատարածքը 5-րդ գումարման ազգային ժողովում կներկայացնի գործող պատգամավոր Լևա Խաչատրյանը, որը ստացավ 15,188 քվե, Ռոբերտ Մասումյանին ձայնային տվել 13,777 ընտրող, Անահիտ Բախշյանին 5,377, Տիգրան Տեր-Պետրոսյանին 2965, Կարլեն Գևորքյանին 1665 և Գոհար Վեզիրյանին 931 քաղաքացի։ Իդեպ ընտրություններից հետո ստացած դիմում բողոքները հաշվի առնելով 12-րդ ընտրատարածքային հանձնաժողովը մայիսի 10-ին կատարեց ձայների վերահաշվարկ, որից հետո պարզվեց, որ ընտրություններում հաղթած Լևա Խաչատրյանի ձայները վիրիպակի հետևանքով 263-ով պակաս են ներկայացվել, ինչը չէր կարող ազդել ընտրության ելքի վրա։ Սարգիս Խանդանյան, CivilNet.